Խմելաճուրն ձի չկա։ Ես 7 տարի առերի մեքենա ձերքով եմ լվանում, ինչի համար վախենամ։ Մեկ էլ տեսար ճուր կկտրին։ Եկի նայ։ Կկտրին, ընդեղից, որտեղից որ միացնելու, անջատելու պանկա, ընդեղից կկտրին չի կնձի ճուր։ Մարդկաց այդ խմելաճրերով կճրը իրանց ծառներ, իսկ իմոն ձերքով կճրի։ Ես տեղի ծառն եմ, ես ձերքով կճրի։ Խմելաճուր գերտամ ընդեղից է կբերի մի կամ։